Բարև ձեզ, օրվա տեղեկատվությամբ առաջինն է եթերում, դուք դիտում եք գլխավոր թողարկումը այսօր ծրագրում։ Շախմատի աշխարհի չեմպիոնի կոչման հավակնորդների մրցաշարում պայքարը սրվում։ Պարտության մատնելով ադրբեջանցի Թեյմուր Ռաջաբովին, հայկական շախմատի առաջատարը նորվեգացի Մագնուս Կարսենի հետ շարունակում է գլխավորել մրցաշարային աջակցակը։ Արտակարգ միջադեպ ազգային ժողովի տարածքում դանակով զինված երիտասարդին ոստիկանը վնասազերծել։ Մեկնարկել է Թիրախային նախաձեռնություն Հայաստանի համար ծրագիրը։ Եվրամիությունը կտրամադրի 3 միլիոն եվրո միգրացիայի կառավարման կարողությունների կատարելագործման։ Մեծ Եղեռնի 100-ամյակը սոսկ տարելիս չէ։ Միջոցառումների ու ոգեկոչման արարողությունների անցկացումը մեզ հնարավորություն կտա ամբողջ աշխարհին ի ցույց դնել մեր միասնականությունն ու հաստատակամությունը։ Նախագահ Սարգսյանի ուղերձը Երևանում գումարված միջազգային գիտաժողովի։ Փոփոխություններ Վրաստանի կառավարման համակարգում։ Խորհրդարանը սահմանափակել է նախագահի լիազորությունները։ Մարզահագուստ և գնդակներ պատանի ֆուտբոլիստներին։ Չեխիա-Հայաստան խաղից առաջ Յուրա Մովսիսյանը այցելել է ծննդավայր։ Ինչպես արդեն գիտեք, Լոնդոնում ընթացող շախմատի աշխարհի չեմպիոնի կոչման հավակնորդների մրցաշարի 6-րդ տուրում հերթական փայլուն հաղթանակը տարավ հայկական շախմատի առաջատարը։ Լևոն Արոնյանի մրցակիցը ադրբեջանցի հավաքականի առաջատար Թեյմուր Ռաջաբովն էր, որին մեր շախմատիստը գերազանցեց բոլոր առումներով։ Սկզբնախաղից հետո սևերով խաղացող Լևոնը խլեց նախաձեռնությունը և բարդ մանևրային պայքարում ստացավ մեծ առավելություն, մեթոդիկ ճնշում գործադրելով մրցակցի դիրքի վրա։ Լևոնը ստիպեց Ռաջաբովին երկար ժամանակ հուսահատ պաշտպանություն վարել։ Մատային գրոհի տակ ընկած ադրբեջանցի շախմատիստը 6 ժամ դիմադրելուց հետո 54-րդ քայլին զենքերը վայր դրեց։ Հավակնորդների մրցաշարի 6 տուրից հետո Արոնյանն ու Մագնուս Կարսենն ունեն 4.5-ական միավոր և 1.5 միավորով առաջ են անցել հետապնդողներից։ Մրցաշարի ավարտին դեռ 8 տուր կա, սակայն արդեն իսկ ակնհայտ է, որ աշխարհի չեմպիոնի հետ մրցամարտի իրավունքի համար պայքարը կընթանա հենց այս երկու շախմատային գերաստղերի միջև։ Մրցաշարում այսօր հանգստյան օր է, պայքարը կվերսկսի վաղը, Արոնյանի մրցակիցը Ալեքսանդր Գրիշչուկն է։ Նախագահ Սարգսյանին այսօր իր հավատարմագրերն է հանձնել Հայաստանում Զամբիայի նորանշանակ դեսպան Ֆրեդերիկ Շումբա Հապունդայը։ Հայաստանը հետաքրքրված է աֆրիկյան երկրների, ինչպես նաև աֆրիկյան մայրցամաքում և միջազգային ասպարեզում իր դերն աստիճանաբար ամրապնդող աֆրիկյան միության հետ համագործակցությամբ և հարաբերությունների խորացմամբ։ Հանդիպանը նշել է Հայաստանի նախագահ և փաստել, որ միջազգային կառույցներում Հայաստանը և Զամբիան արդյունավետորեն են համագործակցում։ Հայաստանի կենսական շահերին վերաբերող հարցերում Զամբիան մշտապես ցուցաբերել է հավասարակշռված դիրքորոշում։ Դեսպան Ֆրեդերիկ Շումբա Հապունդայը շնորհավորել է Սերժ Սարգսյանին նախագահի պաշտոնում վերընտրվելու կապակցությամբ, նրան փոխանցել իր երկրի նախագահի շնորհավորական ուղերձն ու բարեմաղթանքները։ Այսօր ազգային ժողովի ճեպազրույցներին պատգամավորներն անդրադարձել են հիմնականում ներքաղաքական գործընթացներին, մասնորաբար մայիսի 5-ին կայանալիք Երևանի ավական ընտրություններին։ Ժառանգություն խմբակցության ղեկավար Ռուբեն Հակոբյանը հնարավոր է համարել մայրաքաղաքային ընտրություններից հետո ընդդիմադիր դաշտում կոալիցիայի ձևավորումը։ Երևանի ավականու ընտրություններից հետո ոչ իշխանական ուժերի կոալիցիայի ձևավորումը չի բացառել նաև Հայ ազգային կոնգրես խմբակցության անդամ Գագիկ Ջանգիրյանը։ Խորհրդարանական ընդդիմադիր մեկ այլ ուժ էլ Հոյիդան կարծիք է հայտնել, որ ընդդիմությունն այսօր հնարավորություն ունի համախմբվել և ղեկավարել քաղաքը։ Օրինաց երկիր խմբակցության անդամներն էլ վստահ են, որ Երևանի ավականու ընտրություններում պայքարը մրցակցային է լինելու։ Անդրադառնալով Երևանի ավականու ընտրություններին, Բարգավաճ Հայաստան կուսակցության ցուցակը գլխավորող Վարդան Օսկանյանը համոզումունք է հայտնել, որ իրենք երևանցիների կենցաղային խնդիրներին կկարողանան լուծում տալ, արագ վերականգնել Երևանի դիմագիծը։ Հայաստանի Հանրապետական կուսակցության խմբակցության ղեկավարն էլ ասել է, որ Երևանը ամբողջ հայ ժողովրդինն է, որի կառուցմանը պետք է մասնակցեն բոլոր քաղաքական ուժերը։ Իդեպ այսօր արտակարգ պատահարը տեղի ունեցել ազգային ժողովում, որի վերաբերյալ հաղորդագրություն է տարածել գլխավոր դատախազությունը։ Մարտի 22-ին ժամը 14:50-ի սահմաններում քաղաքացի Վրեժ Գալստյանը, չենթարկվելով անվտանգության ծառայության ծառայողների օրինական պահանջներին, դիմադրություն է ցույց տվել և ապօրինի մուտք գործել ազգային ժողովի տարածք։ Ապա դանակ գործադրելու սպառնալիքով փորձել է մուտք գործել նաև ազգային ժողովի վարչական շենք։ Նա իր ապօրինի գործողությունները չի դադարեցրել նաև նախազգուշական կրակոցներից հետո։ Ուստի և քաղաքացու տեղաշարժը կանխելու և նրան վնասազերծելու նպատակով անվտանգության աշխատակիցը հրազենից կրակոց է արձակել վերջինիս ուղղությամբ գոտկատեղից ներքև, ձախ ազդրի վերին երրորդականի շրջանում պատճառելով միջանցիկ հրազենային մարմնական վնասվածք։
Դանակն արգրավվել է, իսկ քաղաքացին տեղափոխվել հիվանդանոց։ Օպերատիվ ձեռնարկված միջոցառումների արդյունքում պարզվել է, որ Վրեժ Գալստյանը Մասիս քաղաքի բնակիչ է, 25 տարեկան, նախնական տեղեկությամբ 2 անգամ դատապարտված։ Ազանգի հիմնանդ վրա անմիջապես դեպքի վայր է մեկնել հատուկ քնչական ծառայության քնչական խումբը, պետի տեղակալարմեն Նադիրյանի գլխավորությամբ։ Կատարվել են անհրաժեշտ քնչական գործողություններ, դեպքի վայրի տեղազնություն, արգրավել են այդ թվում ազգային ժողովի նշված տարածքը, նկարանող սարքերը և տեսագրությունները։ Համապատասխան զնությունից հետո տեսաերիզները կտրամադրվեն նաև հանրությանը։ Դեպքի կապակցությամբ հատուկ քնչական ծառայությունում հարուցվել է քրեական գործ, քրեական օրենսգրքի 316-րդ հոդվածի հատկանիշներով կատարվում է քննություն։ Դատախազությունը տեղեկացնում է նաև, որ Գալստյանը տեղափոխվել է համար 1 հիվանդանոց, որտեղ նրան ցուցաբերվում է անդրաժեշտ բուժօգնությունը։ Առողջական վիճակը գնահատվում է կայուն։ Երևանում գումարվել է հայոց ցեղասպանություն մարտահրավերներ հարյուրամյակի նախաշեմին միջազգային գիտաժողովը, որը կազմակերպել է հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցին նվիրված միջոցառումները համակարգող պետական հանձնաժողովը։ Գիտաժողովը, որին հրավիրվել են ինչպես հայ, այնպես էլ օտարազգի գիտնականներ, կտևի 2 օր։ Կազմակերպիչների գնահատմամբ սա զուտ ակադեմիական գիտաժողով չէ, այլ նաև մի ձևաչափ, որտեղ պետք է իմի բերվի տեղեկությունների այն բանկը, որը հետո օգտակար է լինելու պետական հանձնաժողովի աշխատանքները կազմակերպելու գործում։ Գիտաժողովին ուղերձ է հղել նախագահ Սարգսյանը։ Մեծ եղենի հարյուրամյակը սոսկ տարելի չէ։ Միջոցառումների ու ոգեկոչման արարողությունների անցկացումը մեզ հնարավորություն կտա ամբողջ աշխարհին ի ցույց դնել մեր միասնականությունն ու հաստատակամությունը, նշել է Հանրապետության ղեկավարը։ Ինչ նոր մոտեցումներ է պահանջում հայոց ցեղասպանության միջազգային ճանաչումը և որոնք են լինելու անելիքները ցեղասպանության 100-ամյակի նախաշեմին։ Այս հարցերը քննարկելու համար Երևանում միջազգային գիտաժողով է հրավիրել հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցի միջոցառումները համակարգող պետական հանձնաժողովը։ Լավագույն ճանապարհը Գերմանիայից ժամանացրեա ցեղասպանագետ Թեսա Հովմանը համարում է իրավական ճանապարհը։ Ցեղասպանությունը պատմական հարց չէ, դա առաջին հերթին հանցագործություն է, հարց, որը վճռվում է դատարանում։ Լավագույն միջոցը միջազգային դատարան դիմելն է, և դա առաջին հերթին հայկական կառավարության և պետականության խնդիրն է, պնդում է Թեսա Հովմանը։ Իսկ հնարավոր համարում է, որ Թուրքիան ընդունի այդ հանցագործությունը, առանց երրորդ կողմի ճնշման Թուրքիան չի արձագանքի համոզված է ցեղասպանագետը։ Խնդիրն այն է, թե այդ պետությունը նույնականացնում է իրեն Օսմանյան կայսրության հետ, թե ոչ, իսկ դրա վերաբերյալ թուրքական կողմում հակասական տեսակետներ են։ Երբ խոսքը ցեղասպանության մասին է, նրանք շխտում, հերքում են կապը Օսմանյան կայսրության և այժմյան թուրքական հանրապետության միջև։ Իսկ ընդհանուր առմամբ Թուրքիան իհարկե իրեն զգում է այդ կայսրության ժառանգով, և դա առավել քան այդպես է այժմ Էրդողանի և նրա կուսակցության իշխանության ժամանակ, քանի որ այնտեղ այսօր հատկապես արտաքին հարցերում նեոոսմանիզմի ուժեղ արտահայտված քաղաքականություն է վարվում։ Ինքը Էրդողանը իրեն ներկայացնում է Օսմանյան կայսրության ժառանգորդ, մի բան հաստատ կարող եմ ասել, և այլ մասնագետներ ևս հաստատում են, որ առանց երրորդ կողմերի ճնշման Թուրքիան չի արձագանքի։ Թուրքիան Եվրոպայի նայում է իր քաղաքականության ոչ առաջին պլանում, նրանց մոտ այժմ ուրիշ Օսմանյան օրիենտ Որևէ փոփոխություն չկա, և հայկական ցեղասպանության հարցը դեռևս մնում է խնդիր Թուրքիայում, նշում է Թուրքիայից ժամանած Ռագիպ Սարաքոլուն։ Նրա խոսքով հայկական ցեղասպանությունն այսօր Թուրքիայի ազգային անվտանգության քաղաքականության մի կարևոր մասն է դարձել, և պետության ամենակարևոր գործերից մեկը այն շղթելն ու այդ ուղղությամբ աշխատանքներ կատարելն է։ Այդ բոլոր աշխատանքները համակարգում է բարձրաստիճան մի կոմիտե, և առաջին հերթին պետք է, որ այս կոմիտեն վերանա, պահանջում է թուրք մտավորականը։ Արդեն 1980 թվի հեղաշրջումից հետո հայկական ցեղասպանության ուրացումը վերածվել էր հայության ուրացումի և պատմության էջերի ճնջման։ Մենք որպես թուրք մտավորականներ այսօր հայոց ցեղասպանության 100-ամյակի շեմին լուրջ պարտականություններ ունենք հայկական ցեղասպանության շուրջ այդ լռության պատը քանդելու գործում։ Շատ քիչ թվով համարձակ հրատարակիչների ջանկերի շնորհիվ այսօր Թուրքիայում գրքեր են հրատարակվում հայոց ցեղասպանության վերաբերյալ, նշում է թուրք մտավորականը, այս պայքարը անվանելով նաև իրավական պատերազմ։ Չպետք է ընկճվել այս պայքարի մեջ, որովհետև մենք արդար դիրքերում ենք, քանի որ մենք ունենք թե միջազգային, թե ազգային իրավաբանական հիմքեր։ Թուրքիան 1948 թվականին ՄԱԿ-ի ընդունած ցեղասպանության կոնվենցիայի առաջին ընդունողներից է, նաև ազգային օրենքներով։ Թուրքիայում այսօր ցեղասպանությունն ընդունված է որպես անցագործություն։
Հակառակ թուրքական քարոշչության թունավոր ազդեցության հատկապես տարիքով մարդկանց մտքում իհարկե կա հայոց ցեղասպանության գիտակցումը։ Մտավորականների շրջանում էլ ինչ-որ բան հասունացել է, ասում է Զարակոլոն, և դա շատ կարևոր է համարում, քանի որ հենց այդ խավն է հասարակության մեջ փոփոխություններ մտցնելու։ Իհարկե, նախ պետք է այդ կոմիտեները վերանան, որովհետև Թուրքիայում արդեն ցեղասպանությունը մերժելու մի ամբողջ ինդուստրիա է կառուցված։ Պատկերացրեք, եթե անգամ ինչ-որ մարդիկ ցանկանան համարձակ նական որ պրոֆեսորը կամ դասախոսը կհանդգնի այս պայմաններում, քանի դեռ հայկական ցեղասպանությունը չմերժելը դիտվում է որպես դավաճանություն թուրք ազգի եւ պետության նկատմամբ։ Համասարաներից մեկում 22 հետազոտական աշխատանք էր կատարվել հայերի եւ հայոց ցեղասպանության վերաբերյալ, եւ դրանցից միայն 2-ը ժխտողական չէին, բայց կարեւոր է խղճի թելադրած պարտականությունը կատարել, եւ դրա կարիքը, կարծում եմ, ավելի շատ թուրք, քան հայ հասարակությունն ունի։ Տաթևիկ Նալբանդյան, Կարեն Գրիգորյան, Արաջին Լրատվական։ Հայաստանում այսօրվանից մեկնարկում է թիրախային նախաձեռնություն Հայաստանի համար ծրագիրը։ Այն ֆինանսավորում է Եվրամիությունը։ Ծրագրի ղեկավարի հավաստմամբ իրենց նպատակն է ուժեղացնել կառավարման ոլորտում մեր երկրի կարողությունները, ուշադրության կենտրոնում պահելով հատկապես վերաինտեգրմանն ուղղված գործողությունները։ Հետարքիր զուգատիպությամբ, որպես օրինակ, քննարկվել է հենց այս օրերին Հռոմի օդանավակայանում Հայաստանի քաղաքացիների արգելափակումը։ Հռոմի օդանավակայանում արգելափակված Հայաստանի քաղաքացիների խնդիրներին արտգործնախարարությունը հետևում է և Իտալիայի պետական կառույցների հետ միասին փորձում լուծումներ գտնել։ Եվ ավելին, նրանք օդակայանում են բավական երկար ժամանակ են անցկացնում, փորձելով կարգավորել Հայաստանի քաղաքացիների հետ առաջացած խնդիրները, ես պետք է ասեմ, որ լուծումներ են ստանում։ Իրավիճակի համար մարդկայնորեն մտահոգվելով հանդերձ Հայաստանում Եվրամիության դեսպանը հանգստացնում է. Միությունը տասնյակ տարիներով փորձարկված մեթոդներ ունի նմանատիպ միգրացիոն խնդիրները մարդու իրավունքների պաշտպանության շրջանակում լուծելու համար, սակայն մարդիկ երբեմն օգտագործում են անօրինական մեթոդներ Եվրամիություն մոտ գործելու նպատակով։ Եվրամիությունը անդամ երկրների հետ համատեղ գործողություններ է իրականացրել։ Օրինակ, վիզաների դյուրացման փաստաթուղթ է ստորագրել քաղաքացիների հոսքերն առավել լավ կառավարելու համար։ Հռոմի օդանավակայանում գտնվող մեր հայրենակիցների խնդիրը շոշափվեց միգրացիոն քաղաքականությանն աջակցման նոր ծրագրի մեկնարկի ասուլիսում։ Եվրամիությունը անդամ 8 պետությունների միջոցով Հայաստանում խթանում է վերադարձի ծրագիր։ Թիրախային նախաձեռնություն ծրագիրն ամբողջությամբ ֆինանսավորում է Եվրամիությունը և այն հատկապես փորձում է օգնել միգրացիոն հարցերով զբաղվող հայաստանյան իշխանություններին։ Ծրագիրն ավելի շատ սևեռվում է նրա վրա, թե ինչպես նրանց աջակցել վերադառնալուն և ինչպես օգնել ինտեգրվել հասարակությանը։ Օրինակ, միկրոձեռնարկությունների ստեղծման աջակցություն կցուցաբերվի։ 36 ամիս տևող ծրագրի 3 միլիոն եվրոյով 40 վերադարձող Հայաստանի քաղաքացիներ կամ Սփյուռքի մեր հայրենակիցներ աջակցություն կստանան իրենց բիզնես նախաձեռնություններում։ 800 աշխատանքի ևս 300-ը բժշկական խորհրդատվություն կստանա, 500 վերադարձող կրթական վերապատրաստում կանցնի։ Ուղղվածալնելով կոնկրետ վերադարձողին տարբեր տեսակի աջակցության ցուցաբերումը՝ կրթական, առողջապահական, իր բիզնեսի հիմնադրման և նմանատիպ այլ հարցերում, մարդիկ, որ կարողանան պայմաններ ունենալ հետագայում Հայաստանից չմեկնեն։ Ծրագիրն իրականացնելու է Ֆրանսիայի ներգաղթի և ինտեգրացիոն գործակալությունը։ 2005-ից սկսած 750-անց արդեն վերադարձել է Հայաստան գրասենյակի օգնությամբ, և արդեն 172 նախաձեռնություններ կան նրանց հետ կապված։ Այս ծրագիրը հաջողվել է հատկապես գործընկերների աջակցության շնորհիվ։ Արտգործնախարարության Եվրոպայի վարչության պետը հիշեցրեց, որ արդեն ավարտին են մոտենում ասոցացման համաձայնագրի շուրջ բանակցությունները, նկատել է առաջընթաց կախորը և համապարփակ առևտրի գոտու ստեղծման շուրջ բանակցություններում։ Սա դիտարկում ենք ոչ թե որպես առանձին մեկ ոլորտ, որտեղ արդյունավետ համագործակցություն կարող ենք ծավալել Եվրոպական միության մեր գործընկերների հետ, այլ ավելի լայն կոնտեքստում Հայաստան-Եվրոպական միություն համագործակցության խորացող և զարգացող դինամիկայի համատեքստում։ Ծրագիրն արդեն քննարկվել է նաև Սփյուռքի նախարարությունում, որտեղ հայրենադարձության և ինտեգրման խնդիրներին ամենօրյա աշխատանքում են առնչվում։ Հայրենադարձության և ինտեգրման ծրագրերը Հայաստանի համար չափազանց կարևոր են, քանի որ հայ ժողովրդի 2/3-ը ապրում է արտերկրում,
Եվ միգրացիոն տեղաշարժերը շատ ակտիվ բնույթ են կրում։ Կառավարության ներկայացուցիչները վերադարձի միգրացիոն ծրագրերն առավել քան արդիական են համարում։ Ներկայում Հայաստանը փորձում է Սիրիայից Հայաստան վերադարձած մեր հայրենակիցներին սահուն ինտեգրել հայաստանյան հասարակությանը։ Այդ գործում հանդիպում են նաև այնպիսի խնդիրներ, օրինակ օրենսդրական, որոնք բոլոր հայրենադարձներին են առնչվում և որոնց լուծումն առաջիկայում կտրվի։ Այժմ վերադարձի 7 ծրագիր է իրականացվում։ Արմինե Ուդումյան, Մերի Կճայան, Արտակ Ղևոնդյան, առաջին լրատվական։ Իդեպ, Հայաստանի 13 քաղաքացիներն այսօր երեկոյան Ալիտալիա ավիաընկերության չվերթով կվերադառնան Երևան։ Իտալիայում Հայաստանի դեսպանության աշխատակիցներն այսօր այցելել են Հռոմի օդանավակայանում արգելափակված Հայաստանի քաղաքացիներին, որոնք վստահեցրել են, որ իրենք սննդի օդանավակայանի տարածքի գոտում տեղաշարժման, բուժօգնության և կապի միջոցների հետ որևիցե խնդիր չունեն։ Հանդիպում է կայացել նաև օդանավակայանի ոստիկանապետի հետ, որը վերահաստատել է, որ արգելափակման պատճառ են հանդիսացել նշված քաղաքացիների փաստաթղթերում հայտնաբերված անճշտությունները և վստահեցրել, որ մինչև քաղաքացիների Հայաստան վերադառնալը նրանց օրինական իրավունքները ամբողջությամբ կհարգվեն։ Ազատության հրապարակում այսօր հերթական հանրավակն է անցկացրել ժառանգություն կուսակցության առաջնորդ Ռաֆի Հովանիսյանը։ Հանրավակում բացի կուսակցականներից ու համակիրներից ելույթ է ունեցել նաև ընդդիմադիր Գորչի հայրը, պատմաբան Ռիչարդ Հովանիսյանը, ով իր կարճ ելույթում փողզիջման կոչ է արել։ Այսօրվա հանրավակի առանցքային իրադարձությունը Ռաֆի Հովանեսյանի նամակն էր նախագահ Սերժ Սարգսյանին։ Ժառանգության առաջնորդը այն ուղարկելուց առաջ ընթերցել է նամակում զետեղված առաջարկները, որոնցից մի քանիսը ենթադրում էին իշխանության տարբեր օղակների պաշտոնյաների հրաժարականներ, որոնց փոխարեն այդ պաշտոնները կհանձնվեն Ռաֆի Հովանեսյանի կողմից առաջարկված մարդկանց։ Առնվազն 5 մարզբետների ազատում աշխատանքից և այդ պաշտոններում ժողովրդի հանցին Ռաֆի Հովանիսյանի ներկայացրած մարդկանց նշանակում Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազություն։ Երկրորդ, հարգային և մաքսային պետական ծառայություն։ Երրորդ, ազգային անվտանգության ծառայություն։ Չորրորդ, արտաքին գործերի նախարարություն։ Հինգերորդ, գրթության և գիտության նախարարություն։ Վեցերորդ, վերստուգիչ պալատ։ Յոթերորդ, արդարադատության խորհուրդ։ Ութերորդ, հակակոռուպցիոն հանձնաժողով։ Վրաստանի խորհրդարանը սահմանափակում է երկրի նախագահի իշխանությունը։ Պատգամավորներն առաջին ընթերցմամբ ընդունել են նախագիծ, որի համաձայն պետության ղեկավարը իր կառավարման վերջին 6 ամսում խորհրդարանը չի կարող լուծարել։ Կես տարի հետո ուժի մեջ է մտնելու նոր սահմանադրությունը, ըստ որի Վրաստանը կդառնա խորհրդարանական հանրապետություն։ Բայց առայժմ, քանի դեռ իշխանությունը Սաակաշվիլիի ձեռքում է, պատգամավորները մտավախություն ունեն, որ նախագահը կարող է լուծարել և խորհրդարանը, և կառավարությունը։ Նախագահի լիազորությունների սահմանափակման մասին սահմանադրական փոփոխությունները խորհրդարանի հաստատմաններ ներկայացրել վրացական երազանք կուսակցությունը։ Եվրագոտու երկրները մերժել են Կիպրոսի կառավարության մշակած կայունացման ծրագիրը։ Հիմնական առարկությունը վերաբերել է կենսաթոշակային մասնավոր հիմնադրամների ազգայնացմանը և մի քանի այլ առանցքային կետերի։ Դա Նիկոզիային զրկում է միջազգային վարկատուների առջև իր պարտավորությունները կատարելու հնարավորությունից։ Այդ դեպքում Կիպրոսը կկարողանար ապացուցել, որ անդրաժեշտ մոտ 6 միլիարդ եվրոն կարող է հավաքել սեփական ուժերով, որից հետո իր բանկերը ցնանկացումից փրկելու համար կստանար ևս 10 միլիարդ։ Մինչդեռ Ռուսաստանի հետ բանակցությունները ֆինանսական միջոցներ հայտայտելու նպատակով Կիպրոսյան կողմի համար անհաջող են ավարտվել։ Մոսկվային Նիկոզիայի առաջարկները չեն հետաքրքրել, իսկ կիպրոսցիների համբերության բաժակն արդեն լցվում է և նրանց բողոքն ավելի ու ավելի անկառավարելի է դառնում։ Միջազգային մյուս ուշագրավնորությունները համառոտ կներկայացնի Լուսինե Կոշեցյանը։ Եվս մեկ այլ Մեծ Բրիտանիայի ցանկախանալու ճանապարհին Շոտլանդիայի առաջին նախարար Ալեքս Սելմոնդը հայտարարել է, որ Շոտլանդիայի անկախացման հարցով հանրակրկին տեղի կունենա 2014-ի սեպտեմբերի 18-ին։ Օրինագիծը դեռ պետք է հաստատվի խորհրդարանում, բայց վերուծաբանները հարցն արդեն լուծված են համարում, քանի որ խորհրդարանական աթոռների մեծ մասը զբաղեցնում են ազգայնականները։ Նրանք Միացյալ Թագավորության կազմից դուրս գալու մոլի ջատագովներ են։ Պատմական քվեարկությունը նվիրված է անգլիացիների դեմ մղված բախտորոշ ճակատագիրը,
աշխատամարտի 700-ամյակին, որն ավարտվել է շոտլանդացիների հաղթանակով։ Վերջին հարցումների տվյալներով անկախությունը կողմ է շոտլանդացիների 30%-ը, իսկ 50%-ը նախընտրում է մնալ Միացյալ Թագավորության կազմում։ Իսրայելին պետք է անկախ Պաղեստին, հայտարարել է Միացյալ Նահանգների նախագահ Բարակ Օբաման, որը շարունակում է այցը մերձավոր արևելքում։ Իսրայելը որպես հրեական ժողովրդավարական պետություն կկարողանա կայանալ և գոյատևել միայն եթե թույլ տա, որ իրականացվի անկախ և կենսունակ Պաղեստինյան պետություն ստեղծելու ծրագիրը, ասել է ԱՄՆ նախագահը։ Իսկ նույն օրը Ռամալլահում Սպիտակ տան ղեկավարը Պաղեստինցիներին կոչ է արել առանց որևէ նախապայմանի վերադառնալ բանակցությունների սեղանի մոտ։ Սակայն Պաղեստինցիները հասկացրել են, որքանի դեռ հրեական բնակավայրերի կառուցումը շարունակվում է, իրենք այդ քայլին չեն գնա։ Այսի շրջանակում Օբաման մեկնելու է նաև Հորդանան և հանդիպելու է թագավոր Աբդալլահ II-ի հետ։ Եթե Իսրայելը սխալ քայլ կատարի, մենք Թել Ավիվն ու Հայֆան հողին կհավասարեցնենք, ասել է Իրանի հոգևոր առաջնորդ Այաթոլլա Ալի Խամենեին։ Այսպիսի հայտարարություն Թեհրանից հնչում է ամեն անգամ, երբ հարկ է լինում արձագանքել Իրանի վրա հարձակվելու Իսրայելի սպառնալիքներին։ Այս անգամ Խամենեի պատասխանը կապված է մերձավոր արևելյան շրջայցի ժամանակ Միացյալ Նահանգների նախագահ Օբամայի արած այն հայտարարության հետ, թե Իրանի միջուկային վտանգը չեզոքացնելու նպատակով ուշ կիրառելու մասին Իսրայելը իրավունք ունի ինքնուրույն որոշում կայացնել, թեև ավելացրել է նաև, որ դիվանագիտությանը դեռ պետք է մի փոքր ժամանակ տալ։ Թուրքիայի վարչապետ Էրդողանին բողոքի ակցիաներով են դիմավորել Նիդերլանդներում։ Դրանց պատճառը Էրդողանի վիրավորական արտահայտություններն էին, որ նա արել է մի հաղորդման հասցեին։ Այն պատմում է Նիդերլանդներում քրիստոնյա ընտանիքների խնամքի տակ մեծացող թուրք երեխաների մասին։ Այդ կապակցությամբ հոլանդական հասարակությունը նաև լայն քննարկման առարկա է դարձրել Թուրքիայի մարդու իրավունքների ամոթալի վիճակը։ Ցույցերն ուղղված են եղել նաև այն քաղաքականության դեմ, որ Էրդողանի կառավարությունը վարում է Սիրիայի, քրդերի և մյուս ազգային փոքրամասնությունների նկատմամբ։ Լուսինե Քոշեցյան, Առաջին լրատվական։ Եվ կրկին վերադառնալով ներհայաստանյան իրադարձություններին, այսօր Հայկական Կարմիր Խաչի ընկերությունն անցկացրել է իր ազեկման ակցիա նվիրված մարտի 24-ի տուբերկուլոզի դեմ պայքարի համաշխարհային օրվա։ Ակցիայի կազմակերպիչները, հիմնականում առողջապահության մասնագետներ և կամավորներ, Երևանի կենտրոնում բաժանել են տարեկան 100 հազարավոր կյանքեր խլող հիվանդությունը լուսաբանող տպագիր նյութեր, զրուցել քաղաքացիների հետ, պատասխանել նրանց ուզող հարցերին։ Եվրոպայում ամեն օր տուբերկուլոզով հիվանդանում է 1000 մարդ, տարեկան հաշվարկներով հիվանդների թիվը գերազանցում է 380,000-ը։ Առողջապահության համաշխարհային կազմակերպության Եվրոպական տարածաշրջանային գրասենյակի և հիվանդությունների վերահսկման ու կանխարգելման Եվրոպական կենտրոնի տվյալով տուբերկուլոզի դեպքերի ընդհանուր թիվն ամեն տարի սկսել է 5%-ով կրճատվել։ Համաճարակաբանական իրավիճակի բարելավում է արձանագրվել նաև մեր երկրի առողջապահության նախարարության տուբերկուլոզի դեմ պայքարի 2007-2015 թվականների ազգային ծրագրի շրջանակում։ 2005-6 թվականներից Հայաստանում տուբերկուլոզի հիմնական համաճարակաբանական ցուցանիշները նվազում են և 2012 թվականին 100 000 բնակչին տուբերկուլոզի հիվանդացությունը կազմել է 37, իսկ մահացությունը 2 դեպք կամ յուրաքանչյուր 100 000 բնակչի հաշվարկով։ Հայաստանում տուբերկուլոզի ախտորոշումն ու բուժումն ամբողջությամբ իրականացվում է պետպատվերի շրջանակում։ Պետության, ինչպես նաև գլոբալ հիմնադրամի կողմից տուբերկուլոզի դեմ պայքարին ուղված ֆինանսավորման շնորհիվ հանրապետությունում կան տուբերկուլոզի ախտորոշման և բուժման համար պահանջվող բոլոր անհրաժեշտ սարքավորումներն ու դեղերը։ Պարզապես, ինչպես մասնագետներն են խորհուրդ տալիս, պետք է ուշադիր լինել սեփական առողջության նկատմամբ։ Որպեսզի չհիվանդանալ, պետք է բավական պատշաճ վիճակում պահել իմուն համակարգը, վարել առողջ ապրելակերպ, կամ քիչ օգտագործել, կամ ընդհանրապես լավ կլինի, որ չօգտագործել ծխախոտ, թմրամիջոցներ, ինչպես նաև մեծ դեր ունի միավ վարակագրությունը, որը և այլ այն հիվանդությունները, որոնք բերում են իմուն համակարգի ճնշման և հետագայում տուբերկուլոզը կարող է գլուխ բարձրացնել։ Հիվանդներին դեղեր և ախտորոշիչ նյութեր տրամադրելուց բացի ծրագրի շրջանակում մատուցվում են հիվանդների և նրանց ընտանիքների սոցիալական աջակցության ծառայություններ, բնակչության կրթում և իրազեկում։ Բուհերում, մանկապարտեզներում, մանկատներում և այլ հաստատություններում պարբերաբար իրազեկումներ են իրականացվում տուբերկուլոզի վերաբերյալ։ Մեզ համար կարևորը բուժման ընթացքի հանդեպ հետևողական լինելն է։ Մենք Հայաստանում ենք սկսած 88 թվականի երկրաշարժի օրերից և այս պահին մեր հսկողության տակ է ավելի քան 200 հիվանդ։ Տուբերկուլոզի դեմ պայքարի համաշխարհային օրվա այս տարվա կարգախոսն է, կանգնեցնենք տուբերկուլոզը մեր կյանքի ընթացքում։ Ռուզաննա Վարդերեսյան, Հակոբ Թումանյան, Առաջին լրատվական։
Դպրոցական արձակուրդները Հայաստանում կերկարաձգվեն։ Կրթության և գիտության նախարար Արմեն Աշոտյանն այսօր հրաման է ստորագրել անդրակրթական հիմնական ծրագրերը իրականացնող ուսումնական հաստատություններում գանանային արձակուրդը մինչև մարտի 31-ը երկարաձգելու վերաբերյալ։ Հրամանի համար հիմք են ծառայել սովորողների շրջանում սուր շնչառական վարակների, մասնարաբար գրիպով հիվանդացության տարածման միտումները։ Կենտրոնական բանկի աջակցությամբ Expo Media ցուցահանդեսների նախագծման կենտրոն ներկայացրել է Finar ցուցահանդեսը։ Այն ներկայացնում է Հայաստանի ֆինանսական շուկայի դերակատարներին, բանկերին, ապահովագրական ընկերություններին, վարկային և շինարարական կազմակերպություններին։ Expo ցուցահանդեսը նպատակ ունի ստեղծել, զարգացնել և ամրապնդել ընկերությունների և գործարարների հարաբերությունները մասնավոր անհատների միջև։ Finar-ը հնարավորություն է ընձեռում ուղղակի կապ ստեղծել հնարավոր հաճախորդների հետ, խթանել շուկայում ֆինանսական ապրանքի դիրքավորմանը, որոշել ընկերությունների ռազմավարությունը։ Առաջի անգամ մենք փորձեցինք գնալ այս ռիսկային քայլին և անել նեղ մասնագիտացված ցուցահանդես։ Եվ պատկերացնում էինք, որ քանակությունը կլինի քիչ, քանի որ առաջի անգամ է, իսկ Հայաստանում ամեն ինչ առաջի անգամը շատ դժվար է կազմակերպելը, բայց շատ ուրախ ենք, որ ստացվեց, և այսօր ունենք 15 ընկերություն, որ արձագանքեց և պատրաստ է այսօր ներկայացնելու այն ամենը, ինչ ունեն։ Արմավիր, մարզում տեղակայված 101 հակակարկտակայաններից 28-ը տեղակայվել է Վիվասել MTS-ի ֆինանսավորմամբ։ Նախորդ տարվա ընթացքում Վիվասելի աջակցությամբ 8 միավոր Զենիթ կայան արտադրվեց և տեղադրվեց մարզի 5 գյուղական համայնքներում։ Իսկ ընթացիկ տարում հերթական 2 կայանները գործարկվեցին Արաքսում և Արևադաշտում։ Այսպիսով սահմանի երկայնքով մինչև Բագարանի և Երվանդաշատի մշակադաշտերն արդեն ապահոված են հակակարկտակայաններով, բայց մարզի ավելի քան 3000 հեկտար մշակադաշտերը պաշտպանելու համար կպահանջվի ևս 18-ից 20 կայան։ Վիվասել MTS-ի ղեկավարը վստահեցրել է, որ ծրագիրը կլինի շարունակական։ Հիմնական աշխատանքները մենք տանում ենք հետևյալ առումը, որպեսզի կարողանանք փակել նաև Արագած լեռից մարզ ներխուժող ուրեմն հոսանքների դեմը փակելու։ Բավարար չէ, որ ասել գյուղացին, որ գահողը կնա մշակե, այլ պետք է մտածենք, ինչպես կարող ենք ապահովել իրեն համապատասխան զոնտիկը, որ կպաշտպանի բնության տարբեր աղետներից, ինչպիսին են այս դեպքում կարգուտը, երբ կգա ու կխփե իր բերքը։ Մի տեղեկություն մշակութային առօրյայից։ 3 Մոսկվա կինոթատրոնում տեղի ունեցել ռեժիսոր Հրանտ Վարդանյանի «Գառան երազը» կարճամետրաժ ֆիլմի պրեմիերան։ Մոտ 15 րոպե տևողությամբ ֆիլմի գլխավոր հերոսը շոու բիզնեսի 2 ոլորտներում հայտնի Արամոն է։ Ֆիլմի գաղափարն ըստ հեղինակի վաղուց էր ցակել, այն իրականություն դարձնելու համար օգնել է Յուքոմ ընկերությունը։ Սա Յուքոմի առաջին քայլն է հայրենական կինոարտադրության նոժանդակելու գործում։ Ընկերության տնօրենը պատրաստակամություն է հայտնել աջակցել նաև այլ նմանատիպ ծրագրերի։ Առաջին քայլերն են մեր ընկերության կողմից և կուզենայի նշել, որ չի լինի վերջինը։ Ամեն տարի կավելացնենք և քանի որ մենք մեր ընկերությունը նույնպես կոնտենտի զարգացման ընկերությունը, այսինքն մեր բաժնորդները օգտվում են կոնտենտից, շատ շուտով կանի փառատոնից հետո հնարավորություն կընձեռենք այս ֆիլմը դիտել մեր բաժնորդներին։ Ֆիլմի ասելիք այն է, որ նաև ավելի լուսավոր ամեն ինչին, ֆիլմի վերջը լուսավոր է ինձ համար և այս փոքրիկ ֆիլմի մեջ բավականին սեր ենք դրել, ուզենք, որ այդ սերը երևա։ Շատ ուրախ եմ և շատ երջանիկ եմ, որ վերադարձա կինո, որտեղ առաջինը ես թատերական կրթություն ունեմ, դերասանական, և իմ կյանքի մի մասը կինոն է, բացի երգիչ լինելը, Արամոն կիսվում է 2 մասի, երգիչ Արամո և դերասան Արամո, և բնականաբար, երբ որ դու մի ասպարեզի մեջ ես, պետք է մեկը չտուժի։ Ինչպես գիտեք, Երևանում մարտի 26-ի ֆուտբոլային օրվան շատերն են անհամբեր սպասում։ Այդ օրը կհանդիպեն Հայաստանի և Չեխիայի ազգային հավաքականները։ Հրապարակվել է արդեն մեր թիմի կազմը։ Թիմի անդամներն այս օրերին մշտական ուշադրության կենտրոնում են։ Իմ գործընկերը Յուրա Մովսիսյանին հանդիպել է ծննդավայրում։ Գյումրի Յուրան դատարկաձեռն չէր մեկնել։ Գյումրեցի պատանիներին մեր անվանի ֆուտբոլիստը նվիրել է մարզահագուստ և գնդակներ։ Առաջինը սիրում եմ Շիրակին, երկրորդը Ռեալ Մադրիդ, երրորդը Չելսի, ուսիմ։ Վահան Միջախչյանի սիրած թիմերն են, 13 տարեկան է, բայց արդեն 5 տարվա փորձ ունի ու մեծ ցանկություն նմանվել Յուրա Մովսիսյանին ու Հենրիկ Մխիթարյանին, նույն ցանկությունն ունեն նաև թիմի մյուս տղաները։ Ստյոպա Գևորգյանը, Արլեն Ծատուրյանը, Գրիգոր Մովսիսյանը,
բոլորը։ Գյումրիում վերջին տարիներին ֆուտբոլը մեծ մասսայականություն է վայելում։ Ֆուտբոլի նորակառույց դպրոցում 7-ից 17 տարեկան 400 պատանի ֆուտբոլիստներ են մարզվում։ Երբ որ ֆուտբոլի տրվածքը հանրապետությունում, առավելևս մեր ֆուտբոլային Գյումրի քաղաքում լավ հիմքերի վրա են, երեխաներն էլ, պատանի ֆուտբոլիստներն էլ ավելի սիրով են հաջախում ֆուտբոլի մարզադպրոց, գիտակցելով, որ իրենք էլ վաղը միսոր կդառնան մեր լավ այսօր Շիրակ ակումբի փոխարինողներ։ Այս անգամ երիտասարդ ֆուտբոլիստներն առանձնակի ոգևորությամբ էին իրենց ուժերը փորձում Գյումրիի համար 30 դպրոցում, սպասելով իրենց ամենացանկալի հյուրին՝ Հայաստանի հավաքականի և Մոսկվայի Սպարտակի հարձակվող ծնունդով գյումրեցի Յուրա Մովսիսյանին, որն արդեն երկրորդ տարին է դատարկաձեռն չի հյուրընկալվում երեխաներին։ Ոչ թե մենակ նվերներն է իմ բարեգործությունն է իմ միտքը, այլ երեխաներին տեսնելը, երեխաները, ասենք, իրանց ուրախությունը, իրանց ժպիտը տեսնելը իմ համար ամեն ինչ արժի։ Գյումրեցի պատանի ֆուտբոլիստերին մարզագույք կտրամադրի նաև Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիան։ Մինչև պատանի ֆուտբոլիստերի մի մասը կփորձեր իր նոր հանդերձանքը, ավելի ճարպիկները առիթը բաց չթողեցին խաղի մեջ ներգրավելու նաև ազգային թիմի հարձակվողին։ Մի քանի հնարքի ծանոթանալուց հետո էլ իրենց հետաքրքրող հարցերն ուղեցին ֆուտբոլիստին։ Ձեր նման այս հենց խաղում էի ես էլ էի խաղում, բայց ես առավոտները, իրիգումները հելնում առանձին պարաբում էի, թիմի հետ պարաբելուց հետո առանձին էլի պարաբում էի, շուտ էի զարթնում դպրոցից առաջ հետում պարաբում էի։ Պատանի ֆուտբոլիստների համար հանդիպումը շատ կարճ թվաց, հյուրան շտապում էր մարզվելու, առջևում պատասխանատու խաղը։ Հայաստան-Չեխիա հանդիպմանը Հայաստանի հավաքականը հույսը ոչ թե հակառակորդի թույլ, այլ իր ուժեղ կողմերի վրա է դնելու, վստահեցնում է հավաքականի հարձակվողը։ Ես մի բան կարամ ասեմ, որ մենք բոլորս է պատրաստ ենք, թե ասենք ամեն մի ֆուտբոլիստն է պատրաստ է ես խաղին, քանի որ մենք է շատ լավ գիտակցում ենք ինչ կարևոր խաղա, ինչ խաղա լինելու, դրա համար է մենք շատ բարձր տրամադրության սպասում ենք ես խաղին։ Աննա Մարտիկյան, Արտյոմ Ադամյան, Առաջին լրատվական։ Իսկ թե ինչպես են մեր ֆուտբոլիստները և մեր ազգային հավաքականի երկրպագուները պատրաստում Հայաստան-Չեխիա խաղին, մենք ավելի հանգամանորեն կպատմենք մեր կիրագնորյա թողարկման ժամանակ։ Այսքանը դուք դիտում եք Առաջինի գլխավոր թողարկումը, ես ձեզ հրաժեշտ չեմ տալիս, քիչ ավելի ուշ կհանդիպենք հարցազրույցի տաղավարում, հարցազրույցում ես այսօր սպասում եմ Վերասկիչ պալատի նախագահ Իշխան Զաքարյանին։